Պարոն վարչապետ, կարող եք ասել, որ թե ձեր խոսակցություններում Իրանը քննարկել եք եւ տարածաշրջանում իրավիճակը եւ որոնք կլինեն Միացյալ Նահանգների եւ Հայաստանի նպատակները եւ խնդիրները հաշվի առնելով վերջին ժամանակաշրջանի դիվանագիտական փոխանակումները։ Որ Միացյալ Նահանգների եւ Հայաստանի Հանրապետության համագործակցության առանցքում մի նպատակ կա եւ այդ նպատակը խաղաղությունը եւ կայունությունն է եւ մեր բոլոր գործողությունները եւ համագործակցությունը Միացյալ Նահանգների հետ ուղղված են խաղաղությանը եւ կայունությանը եւ ես համոզված եմ, որ այդ նպատակը իրագործել է, մենք արդեն տեսել ենք, տեսնում ենք արդեն։ Ես առիթ ունեցա ասելու նաև իմ բացման խոսքում ընդլայնված կազմով հանդիպման ժամանակ, որ շատ կարևոր է արձանագրել, որ այն խաղաղությունը, որը 2025 թվականի օգոստոսի 8-ին հայտարարվեց, հռչակվեց, ինքը արդեն գետնի վրա իրականության մեջ արտահայտվում է եւ թույլ տվեք ասել, որ Միացյալ Նահանգների եւ Հայաստանի Հանրապետության համագործակցությունը խաղաղաբեր համագործակցություն է եւ այդպիսին կլինի միշտ։